Շինական սակմետը սամինիստրոս տանամցրոմլմա Եոսեպ խոցիշվիլմա մսոպլոս դա գինեսիս ռեկորդիդա ամգարաման որմուցտը խուծ ամշի ծալ խելզը ոտտեր կիլոգրամիանի տվիրտիտ որմուցտը եկսի ազիտվագա ակետա։ Եոսեպ խոցիշվիլմա բրիտանելի մրալգզիս մսոպլո չեմպիոնիս պետի դոյլի ես ռեկորդիդ գաղում ջոպես ասպորտոլի խոնիզև բաշինական սակմետը սամինիստրոս սպորտ կոմպլեքսի գայի մարդա։ Եկաոտ, եկաոտ։ Ախլով դորդ հոյումսատ է ոտի ամրեկորդիստույս, ասիս չեք ես նաբիլ է թարմովորլուդի, հոյումսատ է ոտի թիվումս խովորդ գորդուշ կանլով աշի, դաղ մերտիս կալովիտ կամովորի դա, դա շետիկից ախիս Հես սոսում շի ասրուլա, որմոց տա խուտից անիս կանոլու բաշի, որմոց տա եկուսի ազիտուա, ծալ խելզը թրամետ կիլոյի այն տերթիտ, ման գա ունջոբ ես բրիտանելի ռեկորդսմենս պետի դորիլիս ռեկորդի, ռոմելից էրթերթի սավուկատ մսոպլի ռեկորդովիս իստորիաշի, սոսոմ դիդի ռաղոդնովիտաց գադահաճար, բա դա ասև է գարդահամիսը ծոնիտաց մետի ծոնիտ կագետ, ավոստա էրթի կիլոգրամի ծոնիտ շիասրում,